Πατέρας νέα έστανο. Οφκάτζε το γαράτσικα. Πιτί δερακάν νένκ να χαζέρνελου, να χαρτσακλινελου μερ ούρνου κάμκ. Πιτί δαθαρένκ νερκα αναλήφρευτ βασίφ, πάρς αμπόχ. Հայկյան նետը մեզ են տրել իր հավերժական սլացքի ուղեցորդը, և մենք ենք դերը մեր ուղթի։ Ցուրտ քամիներն են մեր կերակուրը, թե մահաբեր շունչն է մեր դափնին, մեկ է։ Մեկիկ-մեկիկ պիտի ժողովենք մեր բանբուշտները դավ ու թիրախի դեմ առնելու համար։ Ծնվել էր, որ դավթի որդու իր անուն մկրտությունն ստանար։ Սասնա զորապետ Գևոր Չաուշի հաղթական բազկին դավաներ։ Ձեռնացալ առաքյալներին թողներ թվացյալ փարքի պատվանդանը և իր հոգու մերանը խառներ սրբազան պայքարին։ Բավարարվածի լուսափայլ հանդարտ ոգով պիտի փարվեր հայրենի հողին, որ հարության վերադարձին իր անմար գաղափարին հավատարին վերստին շարունակեր կիսատ թողածը։ Անզուսպ գազանի երախում ունացած ասպատակ հողերը բուր հավաքի ու վերջապես ձևավորի Այրարատ երկրի նախասկզբնական պատկերը։ Մհեր Ջուլհաչյան։ Մրակենցագրությունը սկսվում է իր ծննդից առաջ։ Նրանն էին հրայր դժողքի կազմակերպչական տաղանդն ու խիզախումը, արաբոյի ըմբոստությունն ու արիությունը, Լիսաբոնի տղերքի ամբողջական վիրաբերումն ու գերագույն զոհաբերության կամքը։ 1967 թվական նոյեմբեր 28 Բեյրութ։ Արամ և Սամիրա ծնողներին երբևէ չլքեց հպարտությունը, որ ծնել էին Մհեր որդին։ Արդեն հետևում էին թարգմանչած վարժարանի ուսումնառության տարիները։ Անցել էր Բեյրութի կռիվների բողոք, գերվել լիբանանահայության ինքնապաշտպանության հոգսերով, միաժամանակ ուսանել էր Բեյրութի ամերիկյան համալսարանի բնագիտության բաժնում, մտադիր էր մագիստրոսի կոչում ստանալ երկրաբանության ասպարեզում։ Հայրենիքից հնչած ահազանգը տակն վրա արեց նրա ազնիվ հոգին ու նա գրկին դարձավ զինվոր։ Առաջապահը այն գաղափարի, որի կարմրափայլ դրոշի շուրջ համախմբվեցին տարասփյուռ հայության ազնահոգի զավակները, մտավորականի ու զինվորի իր տեսակն էր անհրաժեշտ Արցախում, և նա 92-ին միացավ Արմիկին, Գորիսին, Ժիրոյին, Անդրանիկին։ Բարոյական ու նյութական աջակցությունից զատ հողը տառապանք ու արյուն է պահանջում, ու եթե հարկ լինի, հարկը կար։ Արցախում մարտնչող խիզախներին ձեռնամարտի գիտություններ տիք, ու դրա համար նա պիտի շտապեր Հայաստան։ Թաղային կռիվների, մոտ հարձակումների մասնագետը չէր կարող ապրել անձնական անհոգ կյանքով, նա պիտի վարժեր հոգով զորների։ Քարտեզագիտության խնդիրներ կային, զենքի արվեստին տիրապետելու երկար, դքնաջան աշխատանքի անհրաժեշտություն, ու Մհերը, որ իր առյուծասիրտ նախորդի արժանավոր ծիլն էր, անհատակ նվիրումով զինվորագրվեց այն լուսաշող դավանանքի հաղթանակին, որի հրճակագրի պարզերես պայմանն է, եթե հարկ լինի նաև կյանքի զգնով։ Դժվար, թանկագին գրավ, բայց արժանի հարգանքի հավերժ խոնարհման։ Ունադարձավ անմահ ժամապահը Նաիրյան սրբատաշ տաճարի։ 92-ի գարնանը ձմեռային բանակումներից հետո Մհերը տեղափոխվեց Արցախ, Շուշիի առանձնակից մարտակ։ Կարճ ժամանակից գործելու հրետանային հարձակողական համակարգի իր բանաձևային առաջադրումների իրագործման համար նա տեղափոխվեց Մարտունու 26-րդ մոտարածքային գումարտակ, որ դարձավ իր կուսակից ընկերոջ Մերժան Մոսեյանի ղեկավարած հրամանատարական ուժերի հետախուզական ու զինական մասի հրահանգիչն ու խորհրդական։ Պիտի հայտնագործեր հայի մաքրագործման իր ճամփան։ Պիտի մաքարեր, որ հայի խոսքը հատկապես օրհասական պահին դառնար միաբարբար ու միալեզու, որ Բեյրութահայն ու կանադահայը պարզապես կոչվեին հայ, մեկ ցավով, մեկ իղծ ու աղոթքով դառնային
միակ են տրոն, ապրեին հայրենիքով, ապրեին հայության համար, այլևս չարտագաղթելու, չպանդխտանալու պայմանով։ Դեմքից չկացել էր անսահման բարության ջերմը, չկար այլևս համեստ լրակյաց մեհերի պոետական պատկերը, ոսոխի դեմ կանգնած էր հաստատական դաշնակցական ֆիդայի։ Պատերազմ էր Հայաստանում ու նա ինչ կռիվն էր տալիս Մարտունիում։ 22 օգոստոսի 22-ին թուրքական օթուժը խախտելով ժամանակավոր հրադադարը ռմբակոծում էր Գևորգավան և Կուրապատկինո գյուղերը։ Հարկավոր էր ամրապնդել Մարտունու հյուսիսային ռազմագծի պաշտպանական հատվածը։ Ձեռնարկի կարևորությունը արտակարգ էր, և Մերուժանը ինքը ստանձնեց այդ առաջադրանքը։ Մեհերը անբաժան էր ընկերոջից, միացավ ռազմագից շտապող խմբին։ Օգոստոսի 23-ին արկի չարաբաստ պայթյունը վերջն ու սկիզբը դրեց մի լուսավոր անհատի, որ նիրապրած ինքնանորած կյանքով հատկապես պիտի փաստեր, որ ազատության դժվարին ճամփան նախ անցնում է փորձության մահվան կիրճով։ Մեհերի բախտակիցները դարձան Մերուժանը, Արտակը, Ռուդիկը, Լևոնը։ Հնգասայր Բրունցք, որ Լիսաբոնի հինգի ինքնազորության օրինակով մեկ անգամ ևս պիտի հարվածեր խավարի հրեշին, իլուր ամենքի բարձրաձայն ու հաստատակամ հայտարարելով, որ Սիսն ու Մասիսը հող ու քարի զանգված չեն, Արաքսը պարզապես հոսող ջուր չէ, Զվարթնոցը լոքշինություն չէ, Մեսրոպյան տառը գրավոր նիշ չէ, հայրենի վիհերն ու կիրճերը հրաբխային ժայթքումներ չեն, աշխարհասկզբի և մարդասկզբի օրրան, հայի, Հայաստան, հայրենիք։ Հայաստան հայրենիքի համար, եթե ունենար բազում կյանքեր, բազում անգամներ էլ խոնարհորեն պիտի զոհաբերեր։ Շան գործերը փարաբանման կարիք չունեն։ Քո փառքի կրծքանշանը հողի այն բուրն է, որ ցավ ու քրտինքի մաքարումով ու ետբերեցիր, հողահավաքը դարձնելով պարշճակատ հայի ուրախնդիր վարք։ Ահա քո խաչատեղին, ընկեր, դառնագույժ ու սրտացավ, բայց կերպը պատմության ու ճակատագրի լուսանցքներից դուրս նետված ցեղիդ արժանապատվության ու ազատության վերահաստատման։ Դու ես ինքնիշխանն ու իրավատերը, քոնն է ցերի տապագան կրելու միահեծան իրավունք, ու հիմա մի վերջին պտույտ ես գործելու, շարունակելով հավերժի քո ճամփան, մեզ պարգևելով ազատության հավերժական բերկրանք։ Լուսավոր հուշը, մեհեր ընկերոջ, Սասունցի հոր արժանավոր զավակի, որ իր պապերի կիսակ կռիվը կռվեց Արցախում, համոզված լինելով, թե մի օր պայքարի կրակը մի նոր խենթազարկով պիտի տարածվի Վանում, Մուշում, Սասունում։ Հալալ է քեզ, Սասուն, բարի, դու էլ երազում ես կատարելու, վրեժ ունես պատմությունից դրխանելու, Սասնահողը վար ու հերկի է կարոտում, բարի, մինչև ողջ հայրին դու անբարես, և այդ պարը Մասիս լեռան լանջին պարես։ Վերադարձդ
բարյավ հերացումիտ օրնակ։